Պարոն Մանուկյան, հարգելի Հայաստան խմբակցություն, հարգելի գործընկերներ, ես իրականում ոչ միայն արևելագիտության ֆակուլտետի համար եմ ցավապրում, այլ ամբողջ Հայաստանի Հանրապետության համար եմ ցավապրում, որ տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետությունում իշխանության մաս կազմած մի ուժ իրեն այսքան անազնիվ է պահում ժողովրդի հետ։ Պարոն Մանուկյանը այստեղից գալիս ասում է, մենք Թուրքիայից ենք իմանում, որ Հայաստան Թուրքիա չվերթներ են լինելու, այսինչ բանը մենք Թուրքիայից ենք իմանում, այսինքն ամեն անգամ այդ ժամանակային փոքրիկ մի հատվածը, որ տարբերություն է լինում, օրինակ ինչ որ մի բան առաջինը հայտարարում է Թուրքիան, հետո հայտարարում է մեր ԱԳՆ-ն, ասենք կարա լինի հակառակը, ինչ որ մի 15 րոպե, թող լինի մի ժամ տարբերությամբ, երբ որ հայտարարություններ են գնում, սա այս մարդկանց համար խնդիր է։ Բայց նույն Գեղամ Մանուկյանի և հայ հեղափոխական դաշնակցության համար, օրինակ, խնդիր չի եղել, որ իրանք 2007 թվականին Ռոբերտ Քոչյանի հանձնարարությամբ կամ առնվազն գիտությամբ եղել են Հայաստան-Թուրքիա գաղտնի բանակցություններ, որոնք վարվել են շվեցարական կողմի միջնորդությամբ։ Միջնորդն էլ եղել է Շվեցարիայի արտգործնախարարության պետքարտուղարը։ Սա իրենց համար խնդիր չի եղել։ Այս մարդիկ դրա դեմ չեն պայքարել, նախարարական պորտֆելները չեն շպրտել սեղանին, ոչ մի բան չեն, որտեղ այդ խնդիր չի։ Նույնքերպ, ինչպես խնդիր չի եղել, տարիներ շարունակ մեր գործընկերը շատ լավ նշեց, Երևան Ստամբուլ, Ստամբուլ Երևան ավիատոմսեր վաճառելը, բայց խնդիրը, որ հիմա նորից այդ չվերթները իրականանալու են։ Այսպես շարունակ, երեսպաշտություն, երեսպաշտություն, ու էլի երեսպաշտություն, պոպուլիզմ, պոպուլիզմ, ու էլի պոպուլիզմ, դրանից անդին ոչինչ։